Էլի մեկը, էլի մեկը։ Կյանքն էլ կյանք չի։ Մենակ այդ էլի մեկը վայ ասածը մի տեսակ։ Բարև ձեզ։ Այսօր պատասխան է տալու Իմն իմի հաղորդավար Նարեկ Սամսոնյանը։ Ամենամեծ սխալը, որ երբևէ գործել եք։ Ամենամեծ սխալը երևի թե 18 թվին ավելի բուռն ու փողոցում Նիկոլի դեմ չպայքարելն ա եղել։ ՔՊ-ում կա գործիչ, որին ձեռք կմեկնեիք։ Կային ժամանակին, հիմա արդեն 20 թվից էս կողմ իհարկե ոչ։ Որ երկրի նախագահին կհրավիրեիք Իմն իմի։ Դոնալդ Թրամփին։ Որ քաղաքական պաշտոնում եք ձեզ տեսնում։ Ոչ մի։ Հայ ամենաինտելեկտուալ քաղաքական գործիչը։ Նախագահներից Սերժ Սարգսյան, Լևոն Տեր-Պետրոսյան։ Եթե բանտում միայն մի գիրք կարդալու հնարավորություն լիներ, ինչ գիրք կտանեիք։ Հաբերմասի վերջի աշխատությունը։ Ձեր բնավորության որ գիծն է ամենածանրը։ Անհանդուրժողականությունը մարդկային հարաբերություններում առկա վատ սովորությունների նկատմամբ։ Ինչ է պետք իշխանափոխության հասնելու համար։ Որ մարդիկ չձգտեն իշխանության, այլ գնան իշխանափոխության։ Ինչի շուրջ էր Վազգենի հետ ձեր վերջին վեճը։ Չեմ կարող ասել։ Ինչ կասեք քաղաքականությամբ չզբաղվողներին։ Թող լավ լինեն, բայց զգույշ։ Պատասխան տալու ձեր ժամանակն էլ է գալու։ Կհանդիպենք։